Քանի տարի առաջ ինձ ստիպեցին առողջական մի քիչ թուլ էի, ասացին գնա սպորտզալ։ Գնացի մի տարի աբոնենտ հանեցի, սպորտզալ էի գնում, էլ չեմ գնա, բայց գնացի այդ մի տարին։ Հա, ոնց որ մեկը ասեր քեզ, դու քո ժամանակը նվիրի ոչ մի բանի, էլի, ես չհասկացա այդ սպորտզալի իմաստը որն էր, տենց էլ չեմ կարող հասկանամ, թողներ են ինձ բոլոր պարապողները, ես չհասկացա իմաստը։ Հա, ավելի լավ դու փողոցում քայլես, ուղղակի օրեկան մի ժամ ավելի շատ օգուտ կտա, քան ստեղ ստից ուռելը, փոքսը։ Բայց ի՞նչն էր հետաքրքիր։ Գիտեք, ընդ մի հատ տղա հետ ծանոթացա։ Մի քիչ բան էր, չեմպիոն էր, կամ աշխարհի, կամ Ռուսաստանի չեմպիոն էր։ Սամուելովից թռնելուց վախենում էր, խոսում էր, որ վախենում եմ, պիտի թռնեմ մամայիս ես իմ ինչ, և ոնց, սկսեցինք խոսալը ծանոթացա հետը, ես միշտ մտածում էի ինքը ինչ-որ մաֆիոզ է, սենց կարմիր բանդանան կապած, շատ սիրում, սենց, գիտեք ինչ, սենց գծած ֆիգուրայով, սենց հատիկ-հատիկ գծած ֆիգուրայով, սենց մտածում էի երևի մաֆիոզ է, էլի, այն բանդաներ են, չէ՞ լինում։ Ծանոթացա հետը, խոսացինք, սկսեցինք շփվելը, այն մարդ նայում եմ, գիտեմ, ես տղեն բան է, տոլի տրավմա է տարել, տոլի, չգիտեմ, ինչ-որ մի խնդիր ունի, որտեղ գիտեք ինչ էր անում, գալի նստում էր, այդ ջանին էր նայում, իրա դրած քաշերն էր նայում, 20 կիլոգրամ էր դնում 200-ի տեղը, ոչ ուր սենց մի հատ քաշեր դնում, երկու մատով սենց էր անում, երկու ժամ ամեն օր պարապում էր, ոնց որ ձեռ առեր, մտածում է երևի վերականգնվում է, ասում եմ խես սենց պարապում, ասում եմ բա ոնց վերա պարապեմ, ասում եմ հլը նա ինչ են անում, կողքը գիտեք ինչ են անում, տրիներներից բռնած, մազիչներից բռնած, բոլորը սենց դնում էին քաշերը, սենց գոռում են, ճվում են, երակներ դուս է գալի, քրտնում են, ասեմ, բա սենց չի պարապելը, չէ, ասեց, արի քեզ խորուրդ տամ, մի հատ հիշի, ասեց, իրանք չեն պարապում, սրանք մարզիկ չեն, ասեց, սրանք բուրլակ են, բուրլակներ են, որ նավ են քաշում, ասեց, գրուշչիկ են սրանք, այսինքն բան ոչ, ասեց, սրանք չեն պարապում, ասեց, սրանք իրանց տանջում են, ասես մի բան ասեմ քեզ, ասես դու տեսար ես խեմ սենց, ոնց եմ անում, ասի, հա, ասմա հիշի, եթե գալիս ես սպորտզալ ուզում ես պարապել, մի հատ խորհուրդ տամ քեզ ամբողջ կյանքիդ համար, ուզում ես մի ժամ մնա, ուզում ես երկու ժամ մնա, պարապի մինչև առաջի քրտինքի կաթիլը, հենց հասնի նրան, որ մի հատ կաթիլ կգա, նշանակում է էլ վերջ, էլ չպարապես, որ նայում ես, ասում ես, ի՞նչ է խոսում ստից, բայց երբ որ նայում է իրա ֆիգուրային ու այն փչած կուլտուրիստներին, որ երկու օր չեն պարապում ու փոքսը թողում է, ես հասկացա, որ ինքը ճիշտ է, ու ինքը չեմպիոն էր, իրանք ընդամենը մարզիչ էին, ինչի, որովհետև մարդը հասկացել էր, մինչև առաջի քրտինքի կաթիլը, էլ չփորփորեցի իմանալ հրեա թե չէ, հա՞,